Ձեր միջնորդության հիմքը ո՞րն է, որ դուք անվստահություն եք հայտնում դատավորի արդար դատաքննության մասով։ Դուք նաև քրեական հետապնդումը դադարացնելու մասով էիք դիմել դատարանին, և դատարանը կարծես այս երկու օրենքների սահմանադրության և դատավարական իրավունքի միջև համադրումներ չէր տեսնում, և ինքը կասկած էր հայտնել։ Հետագայում կարծես դիրքորոշումը փոխել, իմիջիայլու զատախազն ասում էր, որ այդ դիրքորոշումը իրեն էլ հայտնի չէ։ Շատ լավ։ Ուրեմն տեսեք, միջնորդության ամբողջ շեշտը կայանալու էր նրանում, որ դատարանը փաստացի խուսափեց արդարադատություն իրականացնելուց, և դա կայանում է նրանում, որ դատարանը փաստացի ուներ դիրքորոշում քրեական հետապնդումը շարունակելու անհնարինության հետ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արմեն Գևորգյանը ունի նոր կարգավիճակ, անձեռնմխել է, անձեռնմխելիությունը հաղթահարված չէ, և դրանում էր կայանում քրեական հետապնդումը շարունակելու հենց խնդիրը։ Սակայն մենք ինչ տեսանք, մենք ականատես եղանք այն հանգամանքին, որ դատարանը փաստացի հաջորդիվ դատական նիստերին խուսապեց այդ հարցը քննարկել, միջնորդության լուծումը հետաձգելու քողի տակ փաստացի մերժեց համապատասխան մեր ներկայացված միջնորդությունը սահմանադրական դատարան դիմելու, թե նաև խուսապեց այդ հարցը ինքնուրույն քննարկման առարկա դարձնելու։ Ուրեմն տեսեք, իրավաբանությունում ես բազմիցս նշել եմ, շատ նորմալ երևույթ է, որ այս կամ այն իրավական հարցի վերաբերյալ իրավաբանը կարող է ունենալ փոփոխված դիրքորոշում, բայց այդ դիրքորոշումը փոփոխված պետք է լինի պատճառաբանված։ Հիմա տեսեք, դատարանը փաստացի այդքան համարձակություն չունեցավ, որպեսզի հայտարարի, որ ունի այս հարցի վերաբերյալ դիրքորոշման փոփոխություն։ Հիմա ես չեմ, դուք եք, մեզ անհամարձակ դատարան պետք է։ Տեսեք, ինքնաբացարկի հիմքերից մեկը, թե նրանք աշկանդում է ինչը։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքընտրական նորեզգրքի 69-րդ հոդվածը, եթե չեմ սխալվում, հստակ նշում է, որ դատարանը պետք է զերծ մնա այնպիսի գործողություններից, որոնք կարող են վարկաբեկել դատական իշխանությունը կամ, այսպես ասած, նվազեցնել հասարակական կարծիքը և վերաբերմունքը դատական իշխանության նկատմամբ։ Հիմա տեսեք, դատարանը գալիս է, արձանագրում է մի խնդիր, հստակ արձանագրում է խնդիր, և շատ համառորեն մնում է իր կարծիքին, որ այստեղ այս կամ այն հարցի վերաբերյալ առկա է կոնկրետ խնդիրը, մասնավորապես այդ անձեռնմխելիության հաղթահարման հետ կապված։ Հաջորդիվ դատական նիստերի ժամանակ գալիս է և այնպիսի վարկագիծ է ցուցաբերում, որը անգամ օբյեկտիվ դիտորդի մոտ տպավորություն է ստեղծում, որ դատարանը ունի դիրքորոշման փոփոխություն։ Հիմա արդյոք նման ձևով տիկին Աննա Դանիբեկյանը չի վարկաբեկում դատական իշխանությունը, չի նվազեցնում, այսպես ասած, հասարակական վստահությունը դատական իշխանության նկատմամբ։ Չէ՞ որ այս գործը ժողովրդի լեզվով ասած դարի գործն է։ Հասկանում եք, այս գործի նկատմամբ չպետք է ցուցաբերվի նման մոտեցում։ Այսպիսի մասշտաբի գործ, եթե Աննա Դանիբեկյանը չի կարող քննել, չի կարող իր դիրքորոշումները պաշտպանել շատ պինդ, նա ուրեմն չպետք է քննի այս քրեական գործը։ Իմ ամբողջ հիմնավորումները և ամբողջ շեշտադրումները դրան են վերաբերվել։ Նա չթողեց, որպեսզի ես հրապարակեմ, բնականաբար ես ձեզ մանրակրկիտ և մանրամասն չներկայացրեցի ինքնաբացարկի միջնորդության հիմքերը, բայց փորձեցի համառոտ ներկայացնել, թե ինչումն է խնդիրը։ Բայց դուք ներկայացնելու եք, կներեսել Լուիզա ջան, ներկայացնելու եք գրավոր այդ միջնորդությունը, որտեղ այսօր չի բացառել, որ այդուհանդերձ հնարավոր է քննի այդ միջնորդությունը։ Տեսեք, ես դուս եկա դատական նիստերի դահլիճից, հայտարարեցի, որ այլևս չեմ կարողանալու պաշտպանել Արմեն Գևորգյանի շահերը, միգուցե հետագայում մեկ այլ պաշտպան, երբ որ ներգրավի, միգուցե այդ հիմքով և ներկայացնի ինքնաբացարկի միջնորդությունը չեմ կարող ասել։